Դավիթ, նախորդ հացադուլի համեմատ այս անգամ եղանակային պայմաններն էլ կարծես թե փոքրինչ սուրտ են, նախորդ ճշտեմ ձեր առողջական վիճակի մասին, ինչպես է անցել գիշերն այդտեղ։ Նորմալ անցել է, հիմա որ վառում են, արդեն երկանաճակն է, բայց մեր մոտ բանկ տակացնելու բանկ կա, նորմալ է, մեր մոտ առողջական էլ լավ։ Եվ կրկին նախորդ հա ձեր այս բողոքի ակցիայի հետ համեմատած, այս անգամ կարծես թե չգիտեմ, ինչպես ռեկտորներ նաև նշում, որ քննական շրջան է, թե այլ խնդիրներ կան, այս պահին համենայն դեպս համալսարանի Բաքում ձեզ աջակիցները քիչ են, ինչ եք կարծում իսկապես ձեր այս քայլը ժամանակավոր է պետք թե ոչ, արդեն այս մեկ օր հետայաց սկսելուց հետո ինչ կարծիք ունեք։ Մեկ ասկով քայլը ունենք հացադրու, եթե ժամանակավոր չի կարող լինել, կարոտա կոնկրետ մարդկանց որոշումի ինչ ու մի բանի հասնելու համար։ Կոնկրետ շարժման հետ կապված շարժումը արդեն երկու ամիս անցել է, որ շարունակվում է, և շատ շուտ վեց անցել այն էտապը, երբ որ պետք է փորձի հաշվի առել, թե ինչ պայմաններ կան, որպեսզի ինքը աճի կամ չաճի։ Մենք նշենք առաջով այնց, որ ինչ էլ լինի, մինչև այս պետք է պայքրենք, հիմա ուղղակի մեր ասացին մենք մենք հավատալի։ Դավիթ, ամեն դեպքում հացադուլը ըստեղության ախևառ ոչ թե ինքնավնասման, այլ թերևս ամենակարևորը ուշադրություն, այդ խնդրի շուրջ ուշադրություն գրավելու համար է կանում, և դա ենթադրում է նաև, որ բացի ձեր երկուսից, որ այդտեղ փակված եք և անցկացնում եք բողոքի այդ ակցիան, ենթադրում է նաև, որ պետք է փողոցում, չգիտեմ, որևէ այլ միջոցառում լինի, որպեսզի նաև հենց ձեր այս բողոքի ակցիայի նկատմամբ ուշադրություն գրավի։ Այսօր հնարավոր է ազգային ժողով ձեր ընկերները երթով շարժվեն կամ այլ գործողություններ, դուք որևէ բան ծրագրել եք թե ոչ։ Այս պատճառով կոնկրետ ծրագրավորված բան չկա, մտածում ենք ինչը կլինի ավելի արդյունավետ։ Այս երկու ընթացքում արդեն պարզ կլինի կոնկրետ ինչ քայլեր դրսում կարելի է։ Դուք էտեղ ունեք համացանց, հետևում եք հավանաբար պաշտոնյաների հայտարարություններին, երեկ կրկին Էդուարդ Շարմազանով ազգային ժողովի փոխնախագահը ձեզ կոչ արեց եւս մեկ անգամ, նախորդի նման նույնպես, որ դադարեցնեք հացադուլը, հնարավոր է այս անգամ որևէ պաշտոնյայի կոչով կամ նոր որևիցե մի առաջարկ լինի հանդիպման, կամ ինչ տարբերակով, ինչ պայմաններում կդադարեցնեք հացադուլը։ Պահանջները արդեն ասել ենք, եթե պահանջները չբավարարվեն, մենք չենք դադարեցնելու, ասած անգամ մեզ ասվեց գրոսեղան ժամանակ կոնկրետ զիջումը լինելու, հանդիպում մի վաղ կոնկրետ զիջումը լինելու, դա չի եղել։ Սա չի նշանակում, որ մենք հիասթափվել ենք կամ մեզ խաբված ենք լինում, մենք ուղղակի հաշվենք նստում նայած ինչ որ կա, ու մինչև կոնկրետ մեր պահանջներին սպառած պատասխան չլինի, մենք չենք դադարեցնելու հացադուլը։ Ամեն դեպքում, երբ ռեկտորն էլ է ասում, որ ձեզ չեն միջամտելու, չեն փորձելու ուժով հեռացնել այդ տեղից, և դուք էլ ասիք, որ ամեն ինչ հարթ է անցել, որքան կարող եք այդտեղ մնալ, եթե այլ գործողություններ չլինեն։ Երբ ռեկտորի բարի կամքով չի, որ մենք ստեղ մնում ենք, եթե ուզում են ուժով հեռացնել կամ փորձեն, դնակում ուշնա շատ այդ բանի հետ կապված, որ իրանց բարի կամքով ենք մենք ստեղ, մեզ բան չկա, թող տես տպավորություն չստեղծվի, մենք առաջարկ ֆիզիկին գերզնակ ուզում ենք ճանաչել, չստացվեց եւ հասկացեն անիմաստը։ Իհարկե չեմ բացառում, որ չէ ուզենան հանեկավ այն շեն բան արեն, բայց մենք հասուն մարդիկ ենք ու այն թողտվության կարիք չունենք։ Մնացած հայտարարությունների հետ կապված մենք արդեն պատասխանել ենք, այդտեղ սուտ բաներ ասել, ես սպասում եմ պատասխանի առաջինավորումի։ Դա այո, երեկ մեր եթերում է նաև հնարավորություն ունեցել եք արձագանք։ Ինչպես։ Ասում եմ, ձեր տեսակետը այո, լսել ենք նաև մեր եթերում էլ երեկ կարողացել եք հակադարձել այդ փաստարկներին։ Ամեն դեպքում լավ, հիմա որևէ մի բան չեք նախատեսում, որովհետև այդտեղ որքան կարող եք մնալ։ Ձեզ պատրաստությամբ դեռ պետք է հասկանանք ինչ կարող ենք անել։ Բայց դուք էլ եք նկատում, որ նախորդի համեմատ փոքրինչ կարծես թե զբաղվածությունն է երիտասարդների ուսանողների։ Պրոցեսը երկար շարունակվում է, մարդկանց համար հեշտ չէ ամբողջ պրոցեսին միշտ նույն էներգիայի չափով հետևել, այդ պետք է ընդունել փոխմբռնող ու մոտենալ, մենք դա հասկանում ենք։ Մարդիկ կային, որ դեմ էին հացադուլին, մարդիկ կային, որ դեմ էին գրոսեղանին, մարդիկ կային, դեմ էին հացադուլին, դա շատ նորմալ է, մենք դա հասկանում ենք, հաշվի ենք առնել ֆիմական միջանկյալներ, տոնական շրջանը, այդ առնչում նորմալ է, այդ ամեն ինչը գիտակցելու ենք մենք, ես քայլի գնացել։ Դուք ասացիք, որ
Վիգեն Սարգսյանի հետ հանդիպումից հետո եք ըստ էության վճռել նման քայլի գնալ և պահանջում էիք, որպեսզի լինեն չափորոշիչները այդուհանդերձ, բայց կարծես թե այսպես համընկավ և պաշտպանության նախարարությունը հենց երեք հրապարակեց ակադեմիական տարկետում ստանալու այդ պայմանագրի ձևը, ինչ եք կարծում, սա ըստ ձեզ ենթադրում է, որ այդուհանդերձ իշխանությունները և պաշտպանության նախարարությունը մասնավորապես վճռական են, իրենք էլ իրենց որոշման մեջ են վճռական և չեն պատրաստվում գնալ որևէ փոխզիջման։ Պաշտպանության նախարարությունը ամբողջ կառավարությունը շատ լուր ամեն կերպ փորձում է այնպես արվեստումի քնչուի, դա մեզ համար նորություն չի ու դա մենակ պաշտպանության նախարարության վարակագիծը չի, դա ընդհանուր համակարգից է գալիս, որ համակարգը փակ է և եթե մի բան որոշվել է, անպայման պատրաստ են քննադատության կամ ինչ-որ նոր առաջարկներ լսելու, դա այդ քաղաքականության շարունակությունն է, թե Արտակ Զարքյանը մեր քայլը ընդհանրեց կապրիզ, կապրիզ ավելի շատ բնութագրելի այն վարքագիծը, որ օրենքի հայտարարումից մինչև հիմա շարունակում են միստը, որ հետաձգվեց օրենք արագ, որ քվեարկեց, երկու մետ ամիսար շատ կապրիզի նման, բայց դե ամենից չենք ուզում անդրադառնալ, որտեղ էլ ես բարդությամբ տես կարևոր չէ այդ բառը, ինչ վերաբերվում է տարկետման ձևին, այդ ես եմ ծրագրի հետ կապված, այդ այո, հիմա շատ սիրում կարող է ներկայացվել, գովազդանում շատ նորմալ կարվի, բայց այն քննադատությունները, որ արվում են դրաղությամբ, հանդիպում են, որ կրթության ընթացքում սկզբունքը խախտվում, օգտագործում են մարդկանց սոցիալական ծանր պայմանները, 3 տարի կահարություն, 5 միլիոն դրամ, դա նշում է, որ տուն կգնեն, բայց 5 միլիոն դրամով տուն չեն գնում, ու գյուղատնտեսական նպատակով ստեղ նույնիսկ կառավարության գիտության նախարարություններ ասել, որ սա բանվորագյուղացիական բանակն էլ չենք ուզում ունենալ, ստեղ շատ բան կա ԵՍՄ-ի հետ ասում, մենք դա ասում ենք, սա մեր պայքարի հետ ընդհանրապես կապ չունի, եթե փորձում են շեղել ուղղությունը, դա էլի նորություն չի, թողանեն, դրանով նաև միայն ցույց են տալիս, որ արհեստական բան են մտցնում իրենց արածի մեջ, իսկ մենք այս կազմակերպությունը գյուղել ենք, փորձել ենք միշտ լինել պարզ, արդար ու բաց։ Նկատի ունեմ իրենց այս քայլերը, այս հայտարարություններից դա եք հենց ենթադրում, որ չեն գնա։ Եվ տեսեք, բացի այդ հայտարարություններից, որ եղել են համացանցում, այսինքն հրապարակվել են հրատվական կայքերում և նաև վերջինս պաշտպանության նախարարության այդ հրապարակումը պայմանագրի ձևի, պաշտոնյաններից որևիցե մեկը անմիջական ձեզ հետ կապի դուրս եկել է, փորձել է։ Եվ դուք շարունակում եք պնդել, որ հացադուլը լինի անժամկետ և քննարկումների կրկին հրաժարվում եք մասնակցել, հստակ պայմանը մեկն է, որ պետք է ձեզ տան այն չափորոշիչները, որի հիման վրա տարկետում լինելու է, այո։ Այն պահանջը մենք ասել ենք, որն է մեր պահանջը, այդ պահանջին երբ սպավիչ պատասխան տան, նոր կմտածենք հետագա քայլերի մասին։ Նկատում եմ նախորդ դեպքում էլ, եթե հիշենք, փոքրինչ ավելի այսպես կտրուկ պահանջներ էին, բայց եղավ հետագայում այդ հանդիպման առաջարկություն, դադարեցրեցիք հացադուլը և ընդունեցիք։ Այն ժամանակ իրավիճակը մի փոքր լարեր օրենք ընդունվել է, չէ՞։ Դա եմ ուզում հարցնել, հիմա հնարավոր է որևիցե նմանատիպ, չգիտեմ, հանդիպման առաջարկ կամ քննարկում, փոխանցման հրաժարվում։ Չէ, կոնկրետ պատասխան չի լինում, ոչ մի քննարկում չի լինում։ Եղավ, շատ շնորհակալ եմ, Դավիթ։ Ձեզ շնորհակալ եմ։